Պարոն Մելիքբեկյան, ձեր նախաբանից եզրակացնում ենք այնպես, որ կարծես մինչև 2019 թվականը Հայաստանը ֆուտբոլ չէր ունեցել եւ միայն զարգացումը եւ այդպես թափը ՀՖՖ-ն ապրեց ձեզնից հետո, բայց հարցը ՍՖՖ-ին չի վերաբերվում, դուք ձեր բացման խոսքում ուղիղ վեկտորներ ուղեցիք դեպի ԶԼՄ-ներ։ Մեջբերեմ, ձեր խոսքը։ Օգտագործվում է մեծ մեդիա ռեսուրս եւ ֆինանսներ, պատվերով հոդվածներ են հրապարակվում։ Ունեք ապացույցներ նման զրպարտության։ Սա ուղիղ զրպարտում եք ԶԼՄ համայնքին ամբողջովին։ Այստեղ նստած լրագրողներս ձեզնից հիմա ապացույց ենք ուզում, որ որևէ լրատվամիջոց վերցրել է գումար եւ ձեր կամ ՀՖՖ-ի հասցեին գրել է հոդվածներ։ Ուրեմն նախ ես չասեցի, որ ՍԼՄ-ները վերցրել են գումարներ, նման բան ես չեմ ասել, հետ կան։ Պատվերով հոդվածը դա է ենթադրում։ Երկրորդ մեծա արշավ, այո, մեծա արշավ ասել է։ Այո, մեծա արշավը դա նախ միայն ԶԼՄ-ները չեն, դա սոցիալական ցանցերն են, դա բլոգինգն է։ Դուք լրագրող եք, երևի շատ լավ դա պատկերացնում եք։ Երկրորդը դուք շատ ապացույցներ ենք ձեզնից ուզում, դուք շատ իզուր անհանգստացել կամ իզուր չէ։ Ձեր անհանգստությունը ինչ որ բանի մասին խոսում էր։ Դա մեկ եւ երկրորդը եկեք միայն ես ենթադրություններ անեմ, հա։ Ես էլ կարող եմ ենթադրություններ անել, որքան դուք եք լրագրող եղել, մի փոքր էլ ես եմ լրագրող եղել։ Դե գուցե ձեր նախկին անցյալն է ձեզ ստիպում նման հայտարարություն անել ԶԼՄ-ների մասին։ Նախկին անցյալը ինձ թույլ է տալիս շատ լավ իմանալ մեդիա դաշտը եւ երկրորդը, երբ դուք խոսում եք, երբ խոսում եք ապացույցների մասին, դուք չեք կարող ինձ ապացույցներ պահանջել։ Դե դիմեք իրավապահներին, գուցե իրենք ձեզնից պահանջեն։ Ուրեմն փորձեք։ Դուք փորձեք, դուք պետք է հաղորդում տայեք սրա մասին, պարոն Մելիքբեկյան։ Ուրեմն ես շատ լավ փորձ ունեմ խոսել հաղորդումներ տալ, հաղորդում չտալ, այլ ներկայացնել իրավապահներին։ Խոսքը մենք դատական գործ ենք ունեցել զրպարտության համար Արտուր Սողոմոնյանին դեմ։ Արտուր Սողոմոնյանը ձեր ասած մեծա արշավի իմ ասած մեծա արշավի մի մասն է։ Մեծա արշավից ոչ մեկս կարծես չունենք դատարանը Ինչու դուք չունեք։ Մանավանդ ժողովուրդ օրաթերթ։ Դուք ուզում եք ունենալ։ Չէ, մենք չենք ուզում ունենալ, որտեղ մեր բոլոր գրվածները փաստացի են, պարոն Մելիքբեկյան։ Ուրեմն ձեր գրվածների մեջ բացարձակ փաստեր չկան։ Մենք մեկ անգամ դատարան դիմեցինք եւ հաղթեցինք դատարանում։ Հիմա Արտուր Սողոմոնյանը բողոքարկել է եւ ես վստահ եմ, քանի որ ոչ մի փաստեր ինքը չի կարող ներկայացնել, մենք նորից կհաղթենք եւ ես կարծում եմ դա ուղղակի մենք ուզում ենք ցույց տալ, որ ով գրում է նման բաներ, մենք բացարձակապես ոչ մի հիմնովի փաստեր չունենք եւ դա բավական է, որպեսզի ցույց տալ ինչ է կատարվում։ Եվ երբ մենք խոսում ենք մեդիա արշավից, դա չի նշանակում, որ ԶԼՄ-ն ինքը վերցնում եւ գրում է։ ԶԼՄ-ն ցիտում է մարդկանց, որոնք սուտ են ասում։ ԶԼՄ-ը ցիտում է մարդկանց, որոնք պարզապես Ձեզ էլ ենք ցիտում, է։ Շատ ուրախ եմ։ Ես պատասխանատու եմ իմ բոլոր խոսքերի համար։ Շնորհակալ եմ։ Երկրորդ հարցս ներողություն ԶԼՄ-ներից դուրս ձեր UEFA-ի գործկոմի անդամ ընտրվել է Հայաստանի հավաքականին կամ ՀՖՖ-ին։ Ինչ կտա բացի ձեր 20,000 եվրո, գրեթե 20,000 եվրո աշխատավարձից։ Դուք հիմա կտրուկ սուտ ասեցիք, հենց պարզ օրինակ։ Դա ես չեմ ասում։ Ով է ասում։ Ով որ ասում է։ Մասնագետներն են ասում, ովքեր աշխատել են։ Ովքեր աշխատել են։ Հիմա շատ պարզ, դուք հիմա շատ պարզ։ Եկեք, եթե ես սխալ եմ ասում 20,000 եվրոն, ասեք մոտավորապես ձեր աշխատավարձը UEFA-ին որքան է կազմելու։ Ուրեմն դուք հիմա ստեցիք չցիտելով աղբյուր, դուք ստեցիք, ես իրավունք ունեմ չբացել իմ աղբյուրները, պարոն Մելիքբեկյան։ Իդեպ ես բացարձակապես դեմ չեմ լինի 20,000 եվրո ստանալ, բայց նման բան չկա, դա մեկ։ Երկրորդը, ես շատ կարևորում եմ այս պահը եւ շատ հստակ էր, մենք տեսանք ով է սուտ ասում։ Մենք տեսանք ով է սուտ ասում։ Մենք հենց հիմա բոլոր ապացույցները կան UEFA-ի ֆինանսական փաստաթղթերով ամրագրված, որ դուք սուտ եք ասում։ Դուք ալարում եք անգամ, դուք ալարում եք անգամ Եկեք շվիրավորենք, հա, իրար, ես ձեր պարզապես դուք ինձ վիրավորում եք, հիմա սուտ եք ասում իմ աշխատավարձի մասին։ Ասեք, հարց եմ տալիս ես, պարոն Մելիքբեկյան։ Միա թույլ կտա։ Հարգելի լրագրողներ, խնդրում եմ հարցը տակ եւ լսեք պատասխանը։ Առաջին հերթին նույնիսկ ով է ասում, բայց որտեղ դա հրապարակային է եղել։ Թունիկի նախկին սեփականատեր Արտուր Սողոմոնյանն է Արտուր Սողոմոնյանը։ Ուրեմն առաջին հերթին շատ կարևոր մի նախ ես ստորագրում եմ կոնֆիդենցիալության թուղթ եւ ես չեմ կարող հրապարակել որևէ տվյալ գործադիր կոմիտեի մասին։ Երկրորդը Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի ներկայացուցիչը առաջին անգամ պատմության մեջ ընտրվել է UEFA-ի գործկոմի անդամ, Եվրոպական ֆուտբոլի ղեկավար մարմնի անդամ։
Այսինքն ինձ թվում էր սովորաբար դա շատ կարևոր իրադարձություն է։ Կարող լինի հայկական ֆուտբոլի համար, փոքր երկրների համար, որտեղ ես պետք է շահերը պաշտպանեմ նաև ոչ միայն Հայաստանի, այլ տարբեր երկրների, որոնք իրենց չափով եւ այլն համապատասխանել մեզ եւ մենք մեր խնդիրներ ունենք։ Բայց ամբողջ զրույցը եւ դա հերթական մանիպուլյացիաներ միտվեց նրան, որ մենք խոսում ենք մարդու մասնավոր աշխատավարձի մասին, որը պետ բյուջեից չի, որը չի վճարվում հարկատուների հարկերից եւ մասնավոր աշխատավ։ Քանի անգամ եք դուք որևէ հայ, որ աշխատում է ՄԱԿ-ում, համաշխարհային, չեմ, առողջապահության կազմակերպությունում, քանի անգամ եք քննարկել իր աշխատավարձը։ Որ տեսնեինք, գուցե քննարկեինք։ Ես նման բան չգիտեմ։ Սխալվում եք։ Այո, հաստատ։ Հիմա ձեզ դա է հետաքրքրում։ Դուք շատ հանգիստ կարող եք վերցնել UEFA-ի փաստաթղթերը, UEFA-ում նշված աշխատավարձից հանել Շվեյցարիայում վճարվող հարկերը, որը իդեպ ինձ դեռ ոչ մի պաշտոնական փաստաթուղթ չի եկել աշխատավարձի մասին։ Ես դա իմացել եմ նույնպես մամուլից, որտեղ եղավ լրատվամիջոց, որը որոշեց գրել դրա մասին, փաստացի, ոչ թե ասել 20,000 տարեկան, բայց բացի դրանից ես իրոք զարմանում եմ, որ ես բնականաբար երբ որ որոշել եմ ընտրվել UEFA-ի գործկոմի անդամ, ես երբևէ չեմ մտածել, որ այնտեղ աշխատավարձ կա, չեմ մտածել աշխատավարձի մասին եւ մտածել եմ ինչ դա կարող է տալ հայկական ֆուտբոլին։ Հիմա մենք խոսում ենք մի բանի մասին եւ սուտ ենք խոսում մի բանի մասին, բնականաբար այդ թիվը շատ ավելի ցածր է, շատ ավելի ցածր, որովհետեւ այո 20,000 եվրոից, որովհետեւ ես իմացա դա նույնպես մամուլից եւ հիմա դուք այդ նույնը հիմա կրկնում եք եւ երբ խոսում ենք զրպարտությունից ստից, դա հենց այդ բարձ օրինակներ եւ դուք ասում եք Արտուր Սողոմոնյանի ասացների 90%-ը սուտ է, 10%-ն էլ շեղում է իրականությունից որոշակի առումով։ Արտուր Սողոմոնյանը ոչինչ չի կարող ճիշտ ասել հայկական ֆուտբոլի։ Այսքանով ավարտենք այս հարցը։ Խնդրեմ ձեր հարցը։